Երկրի հարցը ծրագիրն է եթերում, ես այսօր զրուցում եմ Լիբանանի խորհրդարանի պատգամավոր Հակոբ Բագրատունու հետ։ Մեր զրույցի առաջին հատվածում մենք խոսեցինք հայ-լիբանանյան հարաբերություններից, նաև հայկական համայնքի դերակատարությանն անդրադարձանք Լիբանանում։ Հիմա արդեն պիտի անդրադառնանք ընդհանրապես արաբական աշխարհում տեղի ունեցող այս փոփոխություններին։ Փոխվում է արաբական աշխարհը, փոխվում է իրավիճակը, փոխվում է հանրային ընկալումը, աշխարհայացքը, մտածումները, ամեն ինչ փոխվում է։ Այս ամենին Լիբանանն ինչպես է նայում, ինչպես է վերաբերում, Լիբանանի շահերից են այս փոփոխությունները փոխում։ Հիմա նախ ընդունենք, որ միջին արևելքի արաբական երկիրները ընդհանրապես ոչ ժողովրդավար գարքեր ունին։ Եվ փոփոխությունը, որ գդարվեցավ լա Եգիպտոսի, լա Թունուզի, մասամբ Լիբիայի եւ Եմենի մեջ, դեպի ժողովրդավարության հույս ներշնչող նվազագույնը ուղղություն։ Այն ինչ որ գդարվի Սուրիո մեջ, բնականաբար գա փողոքներու արդարբաժինը, փողոքներու արդարբաժինը, որ կբանչի գարկո բարեփոխումներ Սուրիո մեջ։ Սակայն միամիտ պետք է լալ հավատալու համար, որ այդ բարեփոխումներ բահանչող դարերը միաժամանակ նաև զենք կշալգեն եւ գահարվածեն պետական հաստատություններ կամ բանակայիններ կամ զինվորական ուժեր։ Այդ փոփոխությունները մեկ մասը միայն անմեղ ձևով կգադարվի, այդ փողոքներում մեկ մասը միայն անմեղ ձևով կգադարվի, իսկ մնացյալը Լիբանանի մեջ ընդհանրապես մենք կտիտենք, որ այսպես ասած արևմտյան որոշ ուղղությամբ գործածությունն է հանձնված Թուրքիո մեկ թերակատարության, որպեսի շրջանը կարելի է լալ դուրս բերել, այսպես ասած արաբական միութենը, հակա-իսրայելյան ճակատումի դրամատությունները եւ շրջանը վերածել փոքր-փոքր դգար պետություններու, որոնց ղեկավարումը շատ ավելի թյուրին կրնա լալ։ Եվ այդ է պատճառը, որ այսօր Սուրիո մեջ բադահածը լուսարձակի տակ կարնվի միջազգային ընտանիքին կողմէ, այսպես ասած միջազգային հանրային գարձիքին, լրատվական միջոցին կողմէ, որոնք մենք մոտիկը լալով Սուրիո աշխարհակրականորեն թերևս շատ ավելի լավ գտեսնենք գետնի վրա ինչ կբադահի, և գտիդենք հերադեսիլի գայանները, թե ինչքան մեծված խոշորացույցով հարցերը կներկայացին։ Չեն կսել, որ հարց գոյություն չունի, բնական է, որ հարցեր գոյություն ունին, սակայն այն ինչ որ գծուցադրվի եւ այն ինչ որ նպատակ կա, հոն է, որ մտահոգիչ է Սուրիո բարակայի։ Ատլավիսկ ընդհանրապես արաբական աշխարհում տեղի ունեցող այս փոփոխությունները ինչ ազդեցություն են ունենում կամ ինչքանով են փոխում, տեղաշարժում այդ երկրներում բնակվող էթնիկ կրոնական փոքրամասնությունների այդ հարաբերությունների չափորոշիչները։ Այսինքն անգերձորեն որպեսի դիրքերի փոփոխության առումով հարցումին կամ հարաճիգա մեկ հարցումի, որ հայության իմաստով ինչ բնականաբար ես հիմա ես պիտի չանցացնեմ հայությունը անգլիացեմ, որովհետև հայերը ուր որ գտնվին այս երկիներում մեջ մաս կգազմեն երկրի քաղաքացիներուն, եւ պետության բարդավորությունն է պաշտպանել բոլոր քաղաքացիները։ Մենք հատուկ պաշտպանություն բահանջելու ոչ բարդավորություն ունենք, ոչ էլ պետք է բահանջենք, որովհետև պետության բարդավորությունը երբ բոլոր քաղաքացիները բահանջի։ Հիմա բնականաբար բդահոգությունը, որ գա արդեն Սուրիո բարական, ոչ թե փոփոխությունն է բդահոգությունը, այլ անձանոտն է, որ գվախցնեն անորոշությունը, անորոշությունը, թե ինչ կրնա ալալի հետքը։ Պապաստը ցույց կտա, որ գարկմը արաբական երկիրներու մեջ որոշ զայրահեղություններ տեղի սկսած են ունենալ, իշխանության կրնան հասնել այսպես ասած ծայրահեղ իսլամական խմպակներ, որոնք մտահոգություն կպատճառեն բնականաբար քրիստոնյա քաղաքացիներուն, լա Եգիպտոսի մեջ, լա Սուրիո մեջ, դեսանք թե Իրաքի մեջ, որ ամերիկյան ժողովրդավարությունը եկավ փրկելու Իրաքի ժողովուրդը, պաստորեն Իրաքի ժողովուրդին ինչ-որ ճակատագիր դնորինվեցավ, իսկ քրիստոնյաներուն
ներգան եւ ավական ինչ գացության մատնվեցա։ Այս մտահոգության ձիրեն ներս կարելի է դիտել նաեւ քրիստոնյաներու խնդիրը, որոնք միջազգային պաշտպանության բահանջք եւ գարիքը չունին։ Այլ գպավե որ պետությունը ինք պաշտպանեք քրիստոնյաները, այնպես ինչպես պիտի պաշտպանե ովևէ պետություն իսլամ քաղաքացիները կամ այլ գրոններու քաղաքացիները։ Հիմա բնականաբար դնդեցական դժվարություն են, ընկերային դժվարություն են, ապահովության դժվարություններ պիտի աստեն ինչպես բոլոր քաղաքացիներուն վրա, նաև հայերուն վրա, բայց ես կհավատամ, որ մենք կդոգանք այդ բոլորին, որովհետև այս երկիրները նաև սահմանամերձ շրջաններ են, ուր մեր հայկական ներկայության բահբանումը անհրաժեշտ է հայտադի ընդհանուր ձիրի մեջ դիտելով։ Չմոռնանք, որ Թուրքիան դեղահանության ընթացքին եւսի շատ հետաքրքրական հարց է։ Դեղահանության օրերում, երբ բազմահազար հայեր, 11,000-ավոր հայեր եկած էին հաստատվելու Սուրյո մեջ, այսինքն խոսիմ 20-ական, 19, 20, 21, 22 թվականին, Թուրքիո բերությունը մեծ չանք թափած է, որ այդ հայերը չհաստատվին Սուրյո մեջ, որովհետեւ սահմանամերձ ովևէ վտանգ չպատահի իրեն, չներգայանա իրեն ապակայ, եւ այն ադեն առաջարկած էին թուրքերը, որ հայությունը փոխադրվի Թունուզ, ինչքան հերու մեր հիմնական հայրենիք են։ Պաստորեն, այսօր մենք այսպես փոփոխությունները պատճառով երբեք դրամատիր չենք եւ պետք չէ արի տանք Թուրքիո, որ իր 100 տարի առաջվա, 80 տարի առաջվա երազը այսօր գարենա այլ ձևերով իրակորձել մեր իրենք։ Բայց հենց այսօր Թուրքիան շատ այսպես մեծ ակտիվություն է ցուցաբերում միջին արևելքի երկրներում, սա ի՞նչ մարտահրավեր է սրան, այս երկրներն ինչպես են արձագանքում։ Հիմա գիտեք, Թուրքիան թե իբրև դնդեսական ուժ եւ թե իբրև թերագադար լարված, այսպես ասած, մասամբ ամերիկյան, մասամբ արևմտյան երկիներու կողմէ Էրդողանի իշխանության քալեն յետք լայն ձևով այսպես թափանցումի ձեռնարկեց եւ խաղաց արաբներու ամենը նուրբ թելերուն վրա, ինչ կվերապերի պաղեստինյան հարցին, այդ հրճակավոր գադագերկությամբ, որ ավելի դաձերկությամբ, որ գադարվեցավ Մարմարան նավուն դեպի Գազա ղրգվիլով։ Սակայն պաստորը մինչև այսօր Թուրքիան Իսրայելի հետ իր հարաբերությունները չի խսած։ Այն, ինչ որ Թուրքիան կփորձե ներգայանալ իբրև չափավոր իսլամություն եւ պարամետրը, որ կգործածվի, արևմտյան պարամետրն է, պաստորեն գարկմը արաբական պետություններ, որոնք նույն ընթացքի մեջ են, արևմտամետ ընթացքի մեջ են, գրնա իրենց համար սիրելի եւ հաջելի Երևան։ Բայց այդ կամցին այսօր Թուրքիո թիմակը վար առնվեցավ այն ժողովրդային եւ պետական մագարտակի վրա, Թուրքիո ունեցած այսպես առավելությունը մարմարան ավեն ամիջապեսի հետ այսօր գիսով չափով գործված է, որովհետեւ արաբները սկացած են, թե ամբողջ պատահածը թադերկություն մներ, ամբողջ պատահածը Թուրքիան այնինչ որ չգրծավ 400 տարի զենքով գրիվով ունել, այսօր դնդեսաբես կփորձի քալ մուտքոր ձեր արաբական աշխարհին ներս եւ խաղալ չափավոր իսլամի թերը, որովհետեւ դա նաեւ կարենա հակագշրել Իրանյան ովևէ թերակատարություն շրջանի մեջ։ Ես ցավում եմ, մեր ժամանակը սպառվեց, հետաքրքիր էր, կարելի է շարունակել, բայց մեր զրույցի վերջում ընդամենը հույս հայտնեմ, որ միջին արևելքի հայ համայնքների շուրջ ստեղծվող այս նոր իրավիճակը, որքան էլ որ մտահոգություններ է պարունակում իր մեջ, հա, որքան էլ որ այսպես մարտահրավերներ է պարունակում, այնուամենայնիվ կարող է ազդակ դառնալ առավել համախմբվելու համար։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար եւ զրույցի համար։ Շնորհակալություն։ Այսքանը երկրի հարց ծրագիրներ եթերում, ես զրուցում էի Լիբանանի խորհրդարանի պատգամավոր Հակոբ Բագրատունու հետ։ Լավ մնացեք։